բազմաթիվ հանգամանքների բերումով երբեմն ընկալումները այս առանցքից էականորեն շեղված են։ Եւ մենք պետք է հստակ այս ուղերձը տանք, որ այս կյանքի միջին վիճակագրական մոդելը հենց մարդու անձնական պատասխանատվությունն է դա իրագործելու։ Մարդու անձնական պատասխանատվությունն է, եւ սա մենք պետք է երեխաներին ներշնչենք դպրոցից եւ մանկապարտեզից։ Էս է պատճառը, որ մեր նորակառույց դպրոցում, դպրոցներում եւ հիմնանորոգվող բոլոր դպրոցներում մենք անում ենք հետեւյալը, որպես երեխան երբ որ մտնի դպրոց, առաջին բանը, որ նա տեսնի, այն փիրուզագույն ցուցանակն է, որի վրա գրած է. «Լավ սովորիր, որ լավ ապրես»։ Երեխան պետք է հստակ հասկանա իր սովորելու որակի կապը իր ապագա կյանքի որակի հետ։ Եւ այսինքն մարդու առաջին պատասխանատվությունը հանրության եւ պետության առաջ ինքը իր կարիքները հոգալն է։ Այլ բան, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը առանցքում դնում է նաև մեկ այլ բանաձև, որ պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Մենք համոզված ենք, որ մարդուն ուժեղացնելու այլ ձև, քան կրթությունն է, գոյություն չունի։ Այսինքն, եթե ուզում ես մարդուն ուժեղացնել, պետք է նրան աջակցես կրթության հարցում։ Ընդ որում, ես երեխաների մասին եմ խոսում, բայց այս մոդելը ցանկացած տարիքի մարդուն վերաբերվում է, որովհետև եթե մարդը պետք է հասկանա, եթե ինքը չունի տուն, ինչ պետք է ինքը անի, ինքը պետք է աշխատի եւ վաստակի տուն ունենալու համար անհրաժեշտ եկամուտներ։ Եթե չունի մեքենա, եթե ունի վարկ, ինչ պետք է անի։ Պետք է աշխատի եւ վաստակի իր վարկային պարտավորությունները մարելու համար անհրաժեշտ եկամուտներ։ Որովհետեւ այս վարկային պատմություններն էլ իրանք սոցիալ հոգեբանական մակարդակում շատ կարևոր բան կա։ Ասենք մարդիկ անդադ ասում են, դե վարկ ունեմ, բա ինչ կա, ինչով կարաք օգնեք։ Այս օգնության հարցին ես կանդրադառնամ։ Բայց ընդհանուր առմամբ երբեմն հասկանում ես, որ մարդը շատ մեծ տարբերություն ա դնում ինքը բանկից այդ փողը վերցրել, թե հարևանից։ Որովհետեւ ոչ մեկ չի գալիս ասի, հարևանից պարտք եմ, չեմ կարող պարտքը տամ, կարող ա դուք փակեք այդ պարտքը։ Որովհետեւ համարում ա, որ եթե բանկից ա վերցրել, այս պետական փող ա։ Բայց մարդիկ չեն արձանագրում, որ բանկերի տրամադրված վարկերի մի հսկայական մասը իր հարևանի այդ բանկում դրած ավանդն ա, որ այդ բանկը մատուցում ա որպես ծառայություն, այսինքն փոխանցում ա ուրիշներին։ Եվ էլի եմ ասում, մարդու անձնական պարտավորությունը կատարելը մարդու անձնական պարտավորությունն ա։ Սա շատ կարևոր բան ա։ Չի կարելի այդ բանը, այդ թույլ տալ, որ զարգանա այդ հոգեբանությունը, որ դե հա դե պարտք եմ, մի քիչ էս մեկը կտա, մի քիչ էն մեկ կտա, մի քիչ էն մեկ կտա, տենց արանքում յոլա կգնամ։ Դա շատ վատ միտում ա, ընդ որում ուրիշի համար չի վատ, այդ մարդու համար ա վատ, որովհետև ինքը նշանակում է այդ ցիկլից դուրս ա գալու։ Ես չեմ ուզում թաքցնեմ, ասենք մարդիկ կան, որ օրինակ ինձ նամակ են գրում, ամեն օր, եղել է ամեն օր նամակ են գրել, ասել են, այսօր ես ինքնասպանություն եմ գործելու, եթե այսօր իմ վարկը չփակեք։ Եվ կան մարդիկ, որ արդեն մի տարի այդ նամակը գրում են ամեն օր։ Սա պրոբլեմ է։ Մարդը պետք է հասկանա, որ իրա պրոբլեմն է, որ ինքը, երբ որ մեզնից յուրաքանչյուր մի պատասխանատվություն վերցնում է, ինքը չպետք է վերցնի այն հույսով, որ այ մի ուրիշը կգտնվի, կամ պետությունը, կամ հարևանը, կամ բարեկամ կգա այդ պատասխանատվություն կկրի։ Դա վատ բան է, դա ապասոցիալական եւ ապահանրային գործելակերպ է։ Այսինքն առանցքում պետք է լինի կրթությունը, մենք ամեն ինչ պետք է անենք, իմիջիայլոց ուզում եմ մեզ հիշեցնել, որ մենք կրթության շեմը պիտի իջեցնենք։ Մսուրային հատվածի զարգացումը մեր առանցքային թեմաներից մեկն է, որ մենք պետք է, էլ եմ ասում, մենք պիտի որոշենք որն է այդ տարիքը, որից մենք արդեն այդ նաև մեր փորձագետները միջազգային ստանդարտը պետք է վերցնենք, եթե 6 ամսականն է, ուրեմն 6, եթե 3-ն է, 3, եթե չգիտեմ, ես փորձագետ չեմ, ոչ էլ մասնագետ եմ, մասնագետները կասեն։ Ընդ որում մենք այստեղ երկու նպատակ պետք է ունենանք։ Առաջինը, որ մայրիկները հնարավորին է շուտ վերադառնան կարիերայի, կրթության, աշխատանքի, բայց մենք պետք է վերաբերվենք այդ պրոցեսին որպես կրթական պրոցես։ Այդտեղ էլ պետք է մենք չափորոշիչ ունենանք եւ ոչ թե ուղղակի բան, այտենց զանգակ բան անելու, զնգացնելու տրամաբանություն, էդ էլ պետք է իր տրամաբանությունն ունենա, թե ինչի համար ենք մենք դա անում։ Այսինքն աշխատանք, կրթություն, աշխատանք, բարեկեցություն։ Այս պետք է լինի մեր առանցքային փիլիսոփայությունը եւ գաղափարախոսությունը։ Հիմա, բայց սա չի նշանակում, որ պետությունը չի աջակցելու այս առանցքով առաջնորդվող մարդու։ Ընդհակառակը, մենք այսօր տեսեք, նույն եկամտային հարկի վերադարձի պրոցեսով մենք բան ենք անում, մենք օգնում ենք այն մարդկանց, ովքեր հաջողակ են։ Այսինքն, ովքեր կարողացել են այդքանը անել, մենք էլ ասում ենք, որ դուք այդքանը կարողացել եք անել, մենք էլ շարունակությունը կանենք։ Ես ուզում եմ հիշեցնեմ 2019 թվականին համահարթ եկամտային հարկի հետ կապված քննարկումները, երբ որ մեզ մեղադրում էին, ասում էին, որ դուք տեսեք, լավ աշխատանք ունեցող եւ աշխատավարձ ունեցողին էլ եք բան անում, նույն ձևի եկամտային հարկ դնում, վատին էլ։ Եվ ասում ենք, այո, դա մեզ համար ունի գաղափարախոսական նշանակություն։ Մենք այդ մարդուն ասում ենք շնորհակալություն, որ դու քո ժամանակը ոչ թե հազար ներողություն քուչեքում պոպզած ես անցկացրել, այլ գնացել ես քո ժամանակի, քո ժամանցի, քեֆերի եւ այլնի հաշվին, գնացել ես, կրթություն ես ստացել եւ կրթության հաշվին ստանում ես այսքան աշխատավարձ։ Դրա համար պետությունը քեզ շնորհակալություն է ասում եւ քո եկամտային հարկը նվազեցնում է եւ այդպես լինելու է միշտ, որպեսզի այ այդ կրթության, դա էլ է կրթության խթանում, որովհետեւ ում մասին նկատի ունեն, որևէ մեկը չկա այդտեղ կամ կարող է շատ չնչին տոկոս մարդիկ լինեն, որ իրանք այդ աշխատավարձերը ստանում են առանց բարձրորակ կրթության։ Եվ սա կրթությունը խթանելու շատ կարևոր միջոց է եւ ճանապարհ է, եւ սա արդեն իսկ փորձով ապացուցված քաղաքականություն է։ Բայց նաև մենք պետք է այն մյուս խմբերին ոչ թե ասենք դե վերջ, մենք պետք է աջակցենք եւ անապահովության գնահատման համակարգը առաջին հերթին հենց աջակցությունը անապահովությունը հաղթահարելու։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ կարող է շատ երկար տևի եւ արդյունքում կլինեն մարդիկ, ինչ-ինչ պատճառներով չի ստացվի, որ իրանք հաղթահարեն։ Մենք այդ մարդկանց էլ մենակ չենք թողի։ Ընդհակառակը, մենք այս քաղաքականությամբ այդ մարդկանց գոնե կկարողանանք միջին ինչ որ մի արժանապատիվ շեմով աջակցություն ցուցաբերել, էլ չեմ ասում, որ, բայց աշխատունակ մարդկանց նկատմամբ մեր ռազմավարությունը պետքա լինի, որ իրանք պետքա գնան աշխատեն, իրանք պետքա կրթություն, աշխատանք, բարեկեցություն, իրանց պետքա մղենք այդ ճանապարհ։ Իհարկե կան մարդիկ, ովքեր ունեն աշխատունակության սահմանափակումներ։ Այս լրիվ ուրիշ պատմություն է։ Սա լրիվ ուրիշ պատմություն է, որ եւ այստեղ է, որ պետության սոցիալական քաղաքականությունը եւ սոցիալական համերաշխության տրամաբանությունը պետքա լիարժեք արտահայտվի։ Եւ ընդհակառակ այս ճանապարհով, երբ որ մենք առավել հասցեական ենք միջոցները օգտագործում, այն շերտ, այն խավերը, որոնց մենք պարտավոր ենք ուղղակի, պարտավոր ենք իրանց կողքին կանգնել, իրենց կողքին կանգնելու մեր որակը էականորեն ավելի բարձր է լինում։ Չնայած էլի ուզում եմ հիշեցնել, որ այստեղ էլ մենք անելիք ունենք, որովհետև նույն հաշմանդամություն ունեցող անձանց պարագայում մեր քաղաքականություններն է հնարավորինս ապահովել նրանց ներառում, այդ թվում աշխատանքի շուկա եւ ընդհանրապես կյանք։ Բայց էլի եմ ասում, կան այսօր ամենավառ օրինակը, կան աշխատանք եւ լավ աշխատանք ունեցող մարդիկ, որոնց մեկամեկ աջակցում ենք։ Եվ մենք ոչ մեկին աջակցելուց չենք հրաժարվում եւ չենք էլ հրաժարվի երբեք։ Պարզապես էլի այդ տրամաբանությունը պետք է գործի, պետությունը ուժեղացնում է մարդուն, մարդը ուժեղացնում է պետությանը եւ մենք բոլոր դեպքերում ունենք մի խնդրանք, պայման, ակնկալիք, որ էլի բերենք պրիմիտիվության մակարդակի, ոչ մի քաղաքացի առանց հսկիչ դրամարկղային կտրոնի պետք է որևէ գնումից դուրս չգա։ Իհարկե այսօր տեղեր ունենք, որտեղ հսկիչ դրամարկղային կտրոն չկա։ Էս էլ մեր հաջորդ թեման է, որ մենք կամաց-կամաց նաև պետք է մտնենք այդ տեղերը, օրինակ զարգացած երկրներում տենց տեղ չկա, որտեղ հսկիչ դրամարկղային կտրոն չկա։ ասենք նույնիսկ շուկայի, գյուղատնտեսական շուկայի բաներում բոլոր տեղերը դրած է, հսկիչ դրամարկղային կտրոնը դրած է եւ դա հաշվառվող առևտուր է։ Նու սա իհարկե կապված է նաեւ հարկային քաղաքականությունների հետ, բայց այսօր այդքան շատ բան չանենք, չծավալվենք եւ այդ ուղղությամբ չգնանք։ Բայց ակնհայտ է, որ աղքատության մակարդակ, ծայրահեղ աղքատությունը ըստ էության վերջին տվյալները գոնե մեզ ասում են, որ ձգտում է զրոյի։ Եւ այս տեմպը միանշանակ մեզ բերելու է զրոյացման, բացի այն դեպքերից, երբ որ ասում են, որ այնուամենայնիվ լինում են դեպքում, ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես արա։ Մեկը, երբ որ մենթալիտետային կամ կենցաղավարության մակարդակի պրոբլեմներ կան եւ չի լինում հաղթահարել այդ պրոբլեմները, ինչը չի նշանակում չպետք է աշխատենք այս ուղղությամբ։ Այնպես որ մեր սոցիալական քաղաքականությունների իմաստը եւ տրամաբանությունն է նա եւ գուցե թե մենք նոր կառավարությունում գուցե թե մտածենք նաեւ նախարարության անունը փոխելու մասին, որպեսզի այս տրամաբանությունը ավելի տեսանելի արտահայտվի, այդ թվում նախարարության անվան մեջ։ Դա դեռ կքննարկենք, դա ընդամենը գաղափար է, գուցե այո, գուցե ոչ։